սիրտ, ես գլուխս եմ խոնարում քո դեմ, դու այսքան փոքրիկ, բայց մի մեծ խղճի ապաստան դարձար, այրվեցիր այսքան, այսքան մխացիր, բայց չմոխրացար։ Գլխիս հետ հավետ վեճի մեջ մտած, դու քեզ վատնեցիր, երբ արդար չեղա, դու շիկնանք դարձար ու ինձ մատնեցիր, որտեղս էլ ցավեց, զարմանքով տեսա, որ այնտեղ ես, սիրտ, որ ասպետորեն ցավերն իմ բոլոր առնում ես ուսիդ, դու ես կամ փոքրիկ, բայց ամբողջովին երկ ես ու արյուն, սիրտ, ես գլուխս եմ, քո դեմ խոնարում։